Հայրենակիցներ, Սուն թվականի ապրիլի 19-ից 20-ը տեղի ունեցավ իմ պաշտոնական այցը Ռուսաստանի Դաշնություն և նախ ուզում եմ Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերներին նախագահ Վլադիմիր Պուտինի գլխավորությամբ շնորհակալություն հայտնել ջերմ ընդունելության համար և արձանագրել այցի արդյունավետ լինելը։ Հանդիպումների ընթացքում քննարկվեցին երկու մորակարքի ամենաառանցքային հարցերը, ինչն արտահայտված է Ռուսաստանի Դաշնության նախագահի և Հայաստանի Հանրապետության վարչապետի համատեղ հայտարարության մեջ։ Բնականաբար առանձնակի ուշադրության արժանացրինք տարածաշրջանային կայունությանն ու անվտանգությանը վերաբերվող հարցերը։ Կարևոր պայմանավորվածություններ ձեռք բերեցինք տարածաշրջանային կոմունիկացիաների բացման սկզբունքների հարցում, արձանագրելով Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության մոտեցումները։